Աստծո ողորմության արժանանալով մենք այսօր ունենք հնարավորություն մեր ագաժները բացելու Աստծոն, Աստծո խոսքին, փառավոր երկնային արքայության ճշմարտությանը, որ մեր հոգիները լուսավորվի և մենք պատրաստվենք Տեր Իսուս Քրիստոսի կալուստին, փառավորվի նրա անունը։ Խաղաղություն եմ մաղթում ձեզ բոլորիդ, իմ սիրելի քույր ու եղբայրներ, որ այսօր էլ հնարավորություն ունենք լսելու Աստծո խոսքը։ Աստծո խոսքը շատ կարևոր է սիրելիներ, երկրավոր բոլոր պիտուտներից առավել։ Աստծո խոսքը, որ այսօր ես խոսելու եմ սիրելիներ, շատ կարևոր է, որ մեր ուշադրությունը կենտրոնացնենք Աստծո խոսքին, որովհետև միակ փրկության միակ հույսը երկնային ճշմարտությամբ ապրելն է։ Ուրիշ ձևով մենք չենք կարող փրկվել, եթե ոչ միայն երկնային ճշմարտությամբ ապրելը։ Գործ կարակերո 4:12-ում գրված է. «Ուրիշ մեկով փրկություն չկա»։ Երկինքի տակ մարդոս մեջ անունը չկա, ուրիշ անունը չկա, որ կարող լինենք փրկվել, բացի Քրիստոսից։ Այսօր աշխարհը Քրիստոսին չի ճանաչում։ Այսօր աշխարհը պաշտում է, կաթոլիկ աշխարհը պաշտում է Մարիամին, շատերը իկոնաներ են պաշտում, շատերը քարերն ու թուպերն են համբերում։ Սիրելիներ, դրանք չեն կարող ձեզի փրկության երաշխիք ունենալ, դուք չեք կարող փրկվել միայն ձեր հայացք ուղղելով այդ նշվածներին, միայն Քրիստոսով է ճանապարհը։ Առաջին Տիմոթեոս 2:5-ում գրված է. «Մեկ Աստված կա, մեկ միջնորդ կա Աստծո և մարդու միջև, Իսուս Քրիստոս մարդը»։ Աստծո ավետարանի խոսքը մենք կարդալով կամ ամփոփ ձևով ասելով հասկանում ենք, որ ուրիշ տեղ չորոնենք փրկությունը, փրկությունը Քրիստոսի մոտ է, միայն Քրիստոսով է սիրելիներ։ Նախ մենք պետք է հասկանանք, ինչից պետք է փրկվենք։ Եթե մարդը չի հասկանում, թե ինչից է փրկվում, նրա համար փրկությունը տարօրինակություն կթվա։ Նախ ես ասեմ ձեզի, որ երկու տեսակի մակ կա, երկու նախասամանված է դա յուրականչուր մարդուն, և երկու ծնունդ կա։ Առաջինը, որ մենք ասացի երկու տեսակի մակ կա, որ մարդը երկրի վրա ֆիզիկապես ապրելով, Աստծո խոսքը չընդունելով, և երբ որ ինքը ապրելով իրեն կյանքը, թե ինչքանով որոշված է նրան, և նա հրաժարական է տալիս իրեն մարմնին, մարմնի հոգու տարանջատումից հետո, նա պետք է սպասարանը սպասի։ Այդ հոգիները տանում են սպասարան, հրեշտակները, և նա պետք է սպասի, մինչև այդ սպասարանում գտնվում է, մինչև բառը մեզի հուշում է, որ այն սպասարանում գտնվում են և փրկված հոգիները, որոնք Քրիստոսով ապրեցին և ննջեցին, և սպասարանում գտնվում են այն հոգիները, որոնք չընդունեցին, նրանք պետք է արժանանան դատաստանի օրը կանգնելու Քրիստոսի առաջ։ Դատաստանի օրը կանգնելու Քրիստոսի առաջ նշանակում է, մեկը ֆիզիկապես մահացավ, երկրորդը պետք է մահանա հոգևորապես։ Այդ մահը,
ոչ թե մեռնելու, ասնելու եւ գնալու է, այդ մահը ավելի սարսափելի է, քան թե առաջին մահը, որովհետեւ երկրորդ մահը այլ մահ մարդու վրա իշխանություն չունի, դա կոչվում է հոգևորապես տանջանք, անսկիզբ եւ անվախճան։ Սիրելիներ, մենք բուրըն ուշադրություն դարձնենք, ավելի խորը նայենք այս հարցին, որովհետև նախասամանված է մեզի մեկ անգամ մեռնել եւ անկեդո դադաստան։ Բայց եթե մենք ընդունում ենք Քրիստոսին, մենք հավիտյան պիտի չմեռնենք։ Մեռնել, այսինքն տանջվել հավիտենական դադաստանով։ Սիրելիներ, գոյություն ունի ֆիզիկապես մահ, գոյություն ունի հոգևորապես մահ։ Հիմա ես անդրադառնալու եմ ծնունդի վերաբերյալ։ Մենք ծնվեցինք, եկանք աշխարհ, դա առաջին ծնունդն է, երկրորդ ծնունդ, երբ որ մենք լսում ենք Աստծո խոսք, երկնային վերստին ծնունդով ենք ծնվում, եւ ընդունելով Քրիստոսին մտքի սրդի փոփոխություն ենք ստանում, եւ մենք Աստծուն ծառայելով հետսեդե զրոից գնում ենք դեպի կատարելություն, դա տևելու է մեր ամբողջ ճանկի ընթացքը։ Դա կոչվում արդեն երկու ծնունդ։ Սիրելիներ, այս հարցը յուրականչուր հոգևորին շատ անդրաժեշտ է գիտնալ, որ եթե ինքը ծնված է եկած է աշխարհ, մեկ օր կանգնելու է Աստծո առաջ, իրեն բոլոր երկրավոր գործերի համար պատասխան տալու, թե բարին և թե չարը։ Դրա համար, սիրելիներ, Հիսուս ասում է Հովանու 14:6-ում. «Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը. Ոչ ոք չի կարող իմ հորս մոտ գնալ, եթե ոչ իզմով»։ Սա պարզ և սուրբ արդարադրություն է Քրիստոսի բերանից ելած։ Մենք հավատում ենք, թե չենք հավատում, այս իրողությունը և կարևորությունը պետք է լինի անկախ մեր հավատքից, բայց որպեսզի ես կարողանամ օգնել ձեզի Քրիստոսով, որ մենք ընդունենք ճշմարտությունը, որովհետև բոլոր հավատացյալների ընտանիքում կան ընտանիքներ, որ բոլորն էլ աշխարհած են, կան ընտանիքներ, որոնք մտքերը, սրդերը դեռևս Քրիստոսին չեն նվիրել, գծում են եսօր, եկուց և մյուս օր, և այդպես հետաձգելով տարիներ անցնում են։ Մենք չգիտենք ինչ է լինելու մեզի հետ։ Աշխարհային միջազգային ստատիստիկայով միլիոնից ավելի ամեն օր տարբեր պատճառների մարդիկ զրկվում են կյանքից, թե հիվանդության, թե վտարային, թե հանգարծակի կատվածքի և ինֆարկտի պատճառով, կամ սողանների տակ են մնում, կամ գիշատիչների կողմից են խայտվում կամ հոշոտվում և այլն։ Միլիոնավոր, միլիոնից ավելի մարդիկ ամեն օր այս կյանքը թողնում են տարբեր պատճառների, բայց նրանք, երբ որ առավոտյան անգողնուս բարձրանում են, նրանք չգիտեն այսօր իրենց գլուխը ինչ է գալու։ Դրա համար քրիստոնյաների կյանքը ապահովության մեջ է, թեպետ իրենց սիրտը ուղղված է Աստծուն, կարող է տկարել լինի, կարող է նորը սկսել հոգևոր ճանապարհը, բայց եթե նմանատիպ բաներ լինի, նրա կյանքը ապահովության մեջ է։ Կամ երկրորդ կարևորությունը, որ Աստված
չի թողնի, որ այդ դժբախտությունը պատահի նրան։ Որովհետև Աստված մարդկանց սիրտ ու երիկամ է քննում։ Ես կարող եմ ձեզի ասել, Աստծո մոտ անկարելի բան չկա, և չկա մի բան, որ Աստված տեղեկություն չունենա, թե մարդուն այդ օրը ինչ է սպասվում։ Եվ Աստված թույլ չի տալու, որպեսզի այդ դժբախտությունը ընտանիքում գտնվի, այդ տվյալ հավատացյալի ընտանիքում։ Սիրելիներ, Հովանու ավետարան 3:36-ում շատ կարևոր մեկ համար կա, և շատերին շատ հետաշկրող, և կարող եվ շատերը կարտացել են, անցել են, բայց չեն հասկացել սրա կարևոր նշանակությունը։ Ես ուզում եմ ավելի բաղդադել այս համարը, երկու կարևոր նշանակություն ունի. Քրիստոսին հավատացողը հավիտենական կյանք ունի։ Եթե մենք այս առաջի հարցը տանք յուրաքանչյուր մարդու, երևի թե 99%-ի մեջ ասեմ, որ մենք Քրիստոսին հավատում ենք։ Բայց այդ հավատքը մարդուն չի կարող բրգել։ Բայց այն, որ ինձ չի նազանվի, Աստծո բարգույթը կուկա նրա վրա։ Այսինքն, եթե մենք հավատում ենք Աստծուն, բայց չենք հնազանդվում Աստծո խոսքին, մենք հակառակում ենք Աստծուն, և Աստծո բարգույթը պիտի հայտնվի մեր վրա։ Որպեսզի մենք խուսափենք Աստծո բարգույթից, հավատքը պետք է չլինի մեր մեջ որպես բացասական հավատք, միայն արտաքնապես հավատալ, բայց ամբողջ կյանքով մեր մարմնին, ցանկություններին, կիրքերին և եսին ու կամքին և զգացմունքներին ծառայել։ Եթե մենք հավատում ենք Աստծուն, մենք պետք է ապրենք Աստծուն հաջելի ձևով, ինչպես է Աստված ուզում մեզի մեր ապրելը։ Ինչպես է Աստված ուզում, որ մենք ապրենք, Աստվածահաջոյին նման ապրել։ Որովհետև սիրելիներ, Աստված իր միածին որդին չի խնայել մեզի համար։ Շատերը կարող են ասել, որ Աստված էգոիստ է։ Այս էգոիստ բառը, չակերտավոր բառը, դուրս անենք, որովհետև Աստված, եթե իր միածին որդին վերագրենք յուրաքանչյուրիս վրա, եթե մենք մեր որդին մեղավորի անշնորհ մարդու մարդասպանի համար զոհենք, ինչպես Քրիստոսը զոհվեց Գողգոտայի խաչի վրա, դու համաձայն ես արդյոք։ Չես համաձայնի, ոչ էլ ես համաձայնեմ, բայց Աստված համաձայնվեց իրեն որդուն տալու։ Եվ Աստված իր որդունով չխնայեց, մեզի սիրեց, որ տվեց, չէ՞ որդուն։ Ուրեմն Աստծո պահանջը լավն է և կատարյալ է, սիրելիներ, սուրբ է։ Եթե Աստված ասում է Աստծուն հնազանդվել, կնշանակե այդ հնազանդությունը, սիրելիներ, մեր հոգևոր կյանքի մեջ առաջնորդելու ամենագլխավոր ճանապարհն է, որ լսենք Աստծո ձայնը։ Ոչ թե մեր մարմնի, մտքի, ցանկությունների, զգացմունքների ձայնը, և հետևենք նրան մեր ցանկությունները կատարելով, հապա Աստծո ձայնը լսելով իր հետևից գնանք, որտեղ ճշմարտությունը Քրիստոսի մեջ է, փառավորվի մեր Աստծո անունը։ Սիրելիներ, հիմա շատերը դժվարանում են, ասում են, եղբայր ջան, շատ դժվար է Աստծո հետևից գնալը, Աստծուն հնազանդվելը։ Շատերն են այդպիսի հարցեր տվել, բայց տվյալ հարցը, սիրելիներ, ունի պատասխան։ Առաջի Հովանու 5:20-ում գրված է. Աստծո որդին եկա մեզի կարողություն տվա, որպեսզի մենք ճշմարտությունը ճանաչենք,
ճշմարտություն է ճանաչենք։ Ճշմարտությունը ճանաչելու համար Աստված մեզի կարողություն է տալիս, որ մենք ճանաչենք։ Յուրաքանչյուրս մեր ուժով, մեր կամքով, մեր ցանկությունով չենք կարող ճշմարտությունը ճանաչել, միայն Աստծո օգնությամբ։ Հիմա ինչ է պետ մեզի յուրաքանչյուրիս՝ խնդրել Տիրոջ երեսը, փնտրել, որոնել Տիրոջը մոտենալու։ Աստծո խոսքը կարող է միայն մեզի տանել Քրիստոսին ծանոթացնել։ Ամեն։ Փառավորվի նրա անունը։ Գիտենք, թե մենք Աստծոս մենք եւ բոլոր աշխարհը չարի մեջ է։ Մի ժամանակ մենք էինք չարի մեջ։ Երբ որ մենք ճշմարտությանը հնազանդվեցինք, ճշմարտությունը մեզի առանձնացրեց այս աշխարից, այսինքն չարից, եւ մենք մտանք Աստծո հսկողության տակ, ենթակայության տակ։ Եվ մենք առանձնացանք աշխարից, եւ ինչպես Հովհաննես Տարակյալը ասաց, ես կարտացի, գիտենք թե որ աշխարը չարի մեջ է, բայց մենք Աստծո մեջ ենք, նրա մեջ ենք, իր որդու Հիսուս Քրիստոսի մեջ ենք։ Սիրելիներ, սա կարևոր եւ վճռական միջոց է, որ մենք յուրաքանչյուրս էլ ընդունելով Աստծո խոսքը, մենք Աստծո խոսքի առաջնորդությամբ բնակվեցինք Քրիստոսի մեջ։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Առաջի Հովհաննես 3:14-ում գրված է. մենք գիտենք, թե որ մայեն կյանք փոխվեցինք։ Եթե մենք աշխարհը չարի մեջ ենք, մենք Քրիստոսի մեջ ենք, նշանակում է, արդեն մայից կյանք ենք փոխվել։ Ինչ հրաշալի է, դա մեր շնորհքը չէ, դա մեր ջանքը չէ, դա մեր պայքարը չէ։ Մենք ուղղակի մեզի հանձնվեցինք Աստծոն, Աստծո խոսքը մեզի դաստիարակում և տանում է այնտեղ, որտեղ Քրիստոսն է մեգացնի Քրիստոսի հետ։ Փառավորվի նա անունը։ Սիրելիներ, Հովհաննես Ավետարան 11-րդ գլուխ 25-26 խոսքում արձանագրված է շատ կարևոր խոսք, որ Քրիստոսը անձամբ ինքը խոսելով ասաց. «Ես եմ հարությունը և կյանքը, այն որ ինձի հավատա, պիտի չմեռնի»։ Այն որ ինձի հավատա, թե մեռնի, պիտի ապրի, բայց այն որ կենդանի է, հավիտյան պիտի չմեռնի։ Մենք կենդանի ենք, ինչպես նախաբանում ասեցի, որ երկու մահկա, երկու ծնունդ կա։ Այն քրիստոնյաները, հիմա ես անդրադառնում եմ զուտ քրիստոնյաների ուղղությամբ, այն քրիստոնյաները, որոնք որ վերստին ծնունդով աշխարից ազատագրվեցին, խոսքը տարավ մեզի Քրիստոսին և աշխարի չարից մեզի զատեց, և մենք ունին կյանք Քրիստոսով և յուրաքանչյուրս էլ մայիս կյանք փոխվեցինք, մենք պետք է հավատանք մեր հավատքը ավելի աճի և զարգանա, որ եթե մենք կենդանի ենք, Քրիստոսին հավատում ենք, հավիտյան պիտի չմեռնենք։ Ես մեռնելի նկատի ունեմ ոչ թե ֆիզիկականը, ֆիզիկական մա այսպես թե այնպես մի օր մեռնելու է, մարմնի և հոգու տարանջատում պետք է լինի, բայց հոգևոր մա հասկացողությունը վերանում է մեջտեղից, երբ որ մենք արդեն ապրում ենք Քրիստոսի մեջ։ Սա շատ կարևոր է, սիրելիներ, որպեսզի մենք կարողանանք հասկանալ։ Մեզի նման հին կդագաղանի պաշտոնյաները, ծառայողները կամ մարգարեները, որոնք Աստծուց ստացան
աստված հայտնեց նրանց երկրի վրա է, ժողովրդին պատգամ տալու և թակավորներ օծելու և առաջնորդներ նշանակելու աստծո կամքով, թելադրանքով, նրանք ես կարծում եմ, որ ավելի մոտ էին աստծոն, մարգարեների վերաբերյալ է խոսքը։ Հիմա մենք հասկանանք սիրելիներ, Եզեկելի 37-րդ գլուխ, առաջինից մինչև 14 խոսքեր, երբ որ մենք կարդում ենք, այնտեղ գրված է, հոգին ինձ վեր դրեց, Եզեկելն է ասում, տարեց մի դաշտի մեջ դրեց, այդ դաշտը անապատի վերածված մի դաշտ էր, անմարտաբնակ, այնտեղ մարդ չկա, որ աստված որևից է մեկին ապացուցեր, թե ինչու համար է աստված մարգարեին բերել, որովհետև մարգարեների հետ, երբ որ մարգարեանում էր, օրինակ սավուղի հետ, երբ որ նա խոսեց սողոսի հետ, գործ կարակելոց 9-րդ գլուխ, այդ ձայնը ոչ ոք չլսեց, ոչ ոք, բայց զգացին, որ սողոսը վարենք և կուրացել է, երկինքիս տային եկավ, սավուղ, սավուղ, ինչու ինձի կալած ես։ Եվ լինում է, որ երբ որ Պետրոսը, Հովանեսը, Հակոբոսը գնացին այլակերպման լեռը, այնտեղ իրենք տեսան այդ ականատես հրաշքը, տեսան, բայց այդ հրաշքը նրանց համար, որպեսզի նրանց հավատքը կենտրոնանար Քրիստոսի վրա, բայց այստեղ մարգարեի հարցում, Եզեկելի մարգարեի հարցում, ժողովրդին ապացուցելու բան չկար, ուղղակի ուզում էր, որ Եզեկելը տեսներ աստծո հրաշքը, և ասում է, այնտեղ այդ դաշտի մեջ կան խիստ չորացած ոսկորներ, աստված հարց ուղղեց, Եզեկել, այս ոսկորները չորացած կարող են կենտանանալ, ինչի համար էր այս խոսքը, ինչի աստված Եզեկելին ասաց, որպեսզի Եզեկելի մեջ ամեն ինչ, որ անայտ ձևով կա, հարցական ձևով, բոլորը լուծում ստանան, այսինքն կասկած Եզեկել մարգարեն արդեն իսկ անմնացով սրտով նվիրվեր աստծոն։ Եզեկելը նայելով այդ դրվագին, այդ երևույթին զարմացած էր, ոնց կարող են, իրեն մտքի մեջ իհարկե չարդարված չի գրված, ես այսպես եմ մտածում, որ ես էլ կարող է լինեի Եզեկելի տեղը, ես էլ զարմանայի մտքի մեջ, դա մարդկային էությունից, գործից, գիտությունից վեր բան է, ես չեմ կարող, պատկերացում է չունեմ, որ այդ ոսկորները կարող են կենտանանալ, և Եզեկելը ասաց, տեր դու գիտես, և ասավ մարգարեություն էր, ասում է, ես մարգարեություն հրեցի, և զգացի, որ ոսկորները ոսկորներին է մոտեցում, մեծ ձայն լսվեց, ոսկորների շրխկոց, ոսկորները մոտեցան ոսկորների, և ասեց մարգարեություն էր, որպեսզի դրանք մսով պատվեն, ջիղով ծածկվեն, մորթով ծածկվեն, և ասում է, երբ որ ես մարգարեություն արեցի, այն ժամանակ ասում է, ոսկորների վրա մսեր եկավ, ջիղեր եկավ, և կաշվով պատվեց, և եղավ մեծ բանակ, բայց դրանք դերևս պարկած վիճակում էին, և ասած մարգարեություն արա բոլոր հովերին, 4 հովերին, որպիսի հոգիները կան նրանց մեջ մնեն, ես մարգարեություն արեցի, հոգիները եկան, նրանց մեջ մտան, և նրանք ոտքի կանգնեցան, և մեծ բանակ եղավ, ալելույա աստծոն, փառավորվի աստծոն անունը։ Սիրելն է, այդ հրաշքը Եզեկելը, երբ որ տեսավ, նա արդեն իսկ, եթե ինչ-որ կասկածները ուներ իրենց սրտի մեջ, այդ կասկածները օդս ցնդավ, եթե մեր մեջ կա դառը նախանձ և հակարակություն կամ չակերտավոր կասկածներ, ինչ-որ բաներ ձեր սրտից դուրս անեք,
Ծիրեններ առանց հավատքի աննար է աստծոն հաջելի լինել։ Եբրայեցիս 11:6 այն որ աստծուն կմոտենա պիտի հավատա որ նա կա եւ վարծահադույց կլինի նրան որ զինք կփնտրեն։ Փառք աստծոն։ Շնորհակալություն հայտնենք աստծոն իրեն ողորմության գտության համար։ Հոբի 33:4-ում գրված է. Ձեզ աստծո հոգին ստեղծեց եւ ամենակարողի շունչը ինձ կյանք տվավ։ Հոբի իրեն սրտի մեջ զգացել էր ոնց կարող է ամենակարողի շունչը ին մարդուն կյանք տալ։ Սիրելներ նա զգաց շոշապելի ձևով։ Եվ մենք էլ զգում ենք շոշապելի ձևով, որ աստծո մոտ սիրելներ ամեն բանը հնարավոր է, ալելույա։ Առաքյալն ասում է. Մենք այդ բանին ականատես եղանք։ Գործ կարակելոց 2:32, որ Քրիստոսը մեռելներից հարություն առավ։ Սիրելներ աշակերտների հավատքը ամրապնդվեց, թե նրանք նորից կասկածի մեջ էին, բայց այդ հրաշները կատարվեցին։ Այսօր քո սրտի մեջ հավատում ես, որ Քրիստոսը կա եւ կենդանի է։ Փառք Տիրոջը։ Ղուկասու ավետարան 1:37 Մայրամին, երբ որ եկավ հրեշտակը, ասաց Մայրամ, դու պետք է հեղիանաս, Մայրամը զարմացած էր։ Մայրամ ասում էր, ոնց կարող է լինի, ես այն մարդ գիտաշ չեմ, ես ուղագի նշանված եմ, բայց իմ ամուսնուն դերևս չեմ գնացած։ Ասաց, Սուրբ Հոգին քո վրա պիտի գա, բարձրալի զորությունը քո վրա պիտի հանգչի, և քեզանից ծնվածը Սուրբ Հոգուս պիտի լինի։ Մայրամը պատասխանեց, Քո ասածի պես թող լինի, երբ որ մենք էլ պատասխանենք, Տեր, քո կամքով թող լինի, այսինքն թույլատրենք Աստծո կամքը մեր մեջ, եւ այդ հղիության պրոցեսը կկատարվի, խոսքի հղիությունը, Մայրամի մեջ եղավ Քրիստոսի ծննդյան հղիությունը, բայց մեր մեջ կլինի խոսքի հղիությունը, այսինքն երբ որ մենք կընդունենք Աստծո խոսքը, թեև կասկածում ենք, Դեև երկմիտ ենք, երբ որ կընդունենք Տեր քո կամ կլինի։ Աստծո խոսքին մենք դուրադրություն կունենք, խոսքը կմնի մեր մեջ, եւ մեզի կկենտանացնի։ Հովանու ավետարան 11:26 Դու հավատում ես այսօր։ Շատ կարևոր է, սիրելիներ, որ մեր հավատքը մենք հասկանանք, մեր հավատքը Սիրելիներ ունենք թե մեր հավատքը կործանարար է, այսինքն փուճ է։ Մենք հավատում ենք դրան, եթե մենք հավատում ենք սիրելիներ, մենք պետք է ապրենք աստծո ուզածի նման, փառք Տիրոջը սիրելիներ, թող Տերը փառավորվի։ Հռոմայեցի 12:3 Քանզի ինձի տրված աստծո շնորհքով այս կսեմ ձեր մեջ եղող ամեն մեկուդ, որ արժանի եղած բաներեն զատ բան չմտածեք, որ աստված յուրականչուրի տվավ, մտածեք հավատքի չապովը, որ աստված յուրականչուրիս բաժանեց, ամեն, փառավորվի աստծո անունը։ Եթե մեր հավատքը մեր մեջ կա, այդ հավատքը սիրելիներ, մանանեխի հատիկին նման է, պետք է աճի։ Երբ որ աճավ, մի ժամանակ հետո կտեսնենք, թե ինչ մեծ ծառ է դարձել այդ հավատքը։ Մատթեոս ավետարան 25:29 Որովհետև ամեն ունեցողին պիտի տրվի։ Եթե ունիս փոքր հավատք, մանանեխի հատիկի չափ հավատք, այդ հավատքը պիտի աճի։ Երբ որ աճի, դու ունես չէ՞ հավատքը։
պետք է աճի պտիտրվի, բայց ում հավատքը նոր չի աճում, այդ հավատքը, դա էլ է Սուրբ Հոգու պարգևը, Աստված մի օր կվերցնի այդ փոքր հավատքը և շատ ունեցողին կտրվի, ունեցողին պիտի տրվի և պիտի ավելանա, բայց չունեցողինը ունեցածն է պետք է առնվի նրանից. Աջենք հավատքի մեջ, զորանանք հավատքի մեջ, որովհետև Թեսաղոնիկեի ուղերձում երկրորդ Թեսաղոնիկեցի առաջի գլուխ երրորդ խոսքում գրված է. Պարտական ենք ամեն մեկուն Աստծուց մեջ գոհանալու համար, որ ձեր հավատքը աջելու վրա է, այսինքն միշտ գոհություն պետք է հայտնենք Աստծուն. Եթե մենք չենք է տեսնում, որ մեր հավատքը աննշան է, աճում է, մենք կարևոր չէ, մենք գոհություն հայտնենք Աստծուն. Կարող է մենք չենք զգում, բայց գոհանանք Տիրոջից, երբ որ մենք գոհանում ենք, Աստված է տեսնում է, որ մենք քիչ բանի մեջ հավատարիմ ենք, հալելույա, փառք Տիրոջը սիրելներ. Կողոսացի 2:6-7 գրված է, ուստի ինչպես ընդունեցի Քրիստոս Հիսուս Տերը, այնպես քայլեցեք, արմատ կաբած, անոր վրա շինված, հավատքի մեջ հաստատված, ինչպես սորբեցաք անոր մեջ քայլեք գոհությունով, փառք Տիրոջը. Այսինքն մեր հավատքը պետք է հետս հետը սկսե աճել, և աջելը կախված է սիրելներ մեր ընձայվելուց, իշկան որ մենք տրվում ենք Աստծուն, այդ չափով է մեր հավատքը սկսում է աջել, փառք Տիրոջը սիրելներ. Ինչ է պետ մեզ յուրաքանչյուրիս, ամեն օր փնտրել Տիրոջ ջերեսը, ամեն օր աղոթք և խնդրվածք անել, Տիրոջից խնդրենք Տեր, մեր ոչնչությունը դու լեցրու, մենք ոչինչ ենք, չկա դատարկություն է մեր ներսը, մեր դատարկությունը լեցրու քո իմաստությունով և հանճարով. Եվ երբ որ մենք աղոթում ենք, Կողոսացի առաջի գլուխի 9-10 խոսքում գրված է, ոսպիսի կատարյալ ըլլանք, այսինք կատարելության հասնինք, անոր կամքի գիտությունովը, լսվինք իմաստությունով և հոգևոր հանճարով, փառք Տիրոջը սիրելներ. Մեր աղոթքը պետք է ուղղենք Աստծուն, որպեսզի մենք արժանի կերպով քայլենք Քրիստոսով ամեն բաների մեջ և ապրինք Աստծո գիտությունովը, ամեն։ Սա հավատքի աճի կողմն է, որ ես ասացի, որովհետև մենք մեզի յուրաքանչյուրս հոբի գրքում գրված է մեկ կարևոր համար, միտե Աստված պաշտությունը չէ մեր հույսը, ու անոր ճամպաներուն ուղղությունը չէ մեր ակնկալությունը, մեր հույսը Աստված չէ սիրելներ, ես սիրելի հավատացյալներ, հարց եմ ուղում յուրաքանչյուրիս, ինձի և ձեզի, մեր հույսը Աստված պաշտությունը չէ, և ճամպաների ուղղությունը չէ մեր ակնկալությունը, հետևաբար այս Արագած 14:8 համարը մենք խորը ուշադրություն դարձրենք, խելացի մարդու իմաստությունը իր ճամպան ճանճնալն է, խելացի մարդը նա, որ իր ճանապարհը ճանաչում է, նա կյանքի մեջ է քայլում, թե խավարի մեջ է քայլում, այստեղից է երևում մարդու խելացությունը սիրելներ, և Աստված Անգեի մարգարեության միջոցով խոսեց, Անգեի 2:7 խոսքերը, Զորքերի Տեր այսպես կսե, ձեր ճամպաների մասին մտածեք,
Այսինքն մեր ուշադրությունը պետք է ուղղենք մեր ճանապարհների մասին, թե ուր է տանում մեր ճանապարհները. Հավիտենական կյանք, թե հավիտենական կորուստ. Սիրելիներ, միտե դժվար է հասկանալ, որ Քրիստոսով ապրելը տալիս է ուրախություն. Եթե մենք ինչ-որ բաներից սադվել են, դրանք պղծություններ են կոչվում. Դրանք մարդուն չեն կարող երջանկացնել, դա ֆիզիկական մարմնի հաճույքներն է, որը տանում է դեպի կորուստ, հրաժարվենք դրանից. Ուրեմն, ձեր ճամպաների մասին մտածեք, լերը ելեք, փայտ բերեք, տուն շինեք, ես ադոր պիտի հաջիմ և դրանով պիտի փառավորվիմ կսե Տերը։ Լերը ելնենք, գողկոտայի սարը ելնենք, մենք բերենք Քրիստոսի տանջանքների մասունները, փայտի մասունները, և մեր սրտի մեջ հոգևոր տուն շինենք։ Աստված այդպիսի տանն է հաջում և դրանով է փառավորվում։ Սիրելիներ, շատ կարևոր է, մենք յուրաքանչյուր է հասկանանք մեր առջև դրված ասպարեզի ընտասկը, ինչպես պիտի քայլենք, ինչպիսի ճանապարհներին է հավանում Տերը, եթե ոչ Անգեի երկրորդ գլուխ 7 և 8-րդ խոսքերը, սիրելիներ, լերը ելնել, փայտ բերել կնշանակե Քրիստոսը մանկությունից փախուստի մեջ էր, մինչև 30 տարեկան է եկավ, հայտնվեց Իսրայելին, Աստծո պատգամը տվեց ժողովրդին և ծանոթացրեց Աստծոն ժողովրդի հետ, ցույց տվեց, որ ես եմ Աստծո ուղարկված զոհը ձեր մեղքերի և անօրինությունների համար, որ ինձի հավատացողը հավիտենական կյանք ունի, ինչպես անապատի մեջ Մովսեսը օձը բարձրացրեց և ժողովուրդը նայելով օձին, այդ օձերի խայտոցից ազատագրվեցին, մարդի որդին է պիտի բարձրանա։ Եվ Քրիստոսը ցույց տվեց, որ ինքն է միսիական գառը, որ ժողովրդի համար, ժողովրդի մեղքերի և անօրինությունների համար պետք է գողկոտա բարձրանա, որ քիչ առաջ ասացի, որ լերը ելնենք, փայտ բերենք, այսինքն Քրիստոսի չարչարանքների, այդ տառապանքների մենք հաղորդագիծ լինենք, որ նա գողկոտայի սարի վրա մեռավ մեր փրկության համար, փառավորվի Աստծո անունը։ Սա պետք է մեզի ուղղություն բերե դեպի Քրիստոսին գնալու։ Համարձակությունը և համարձակության կառուցվելը, սիրելիներ, հոգևոր տաճար միայն հավատքով է ձևավորվում։ Առաջի Պետրոս 5-րդ գլուխ 6-րդ խոսք։ Ուրեմն Աստծո հզոր ձեռքի տակ խոնարհվեցեք, որպեսզի նա ժամանակին ձեզի բարձրացնե և ամբողջ ձեր հոգը անով վրա ձգեք, որովհետև անիկա ձեզի համար կհոգա։ Պետրոս առաքյալը շատ հետաքրքիր խոսք է ասում։ Հիմա յուրաքանչյուրս միտք առնենք, մեր ամբողջ հոգսը ձգած է Քրիստոսի վրա, դե մենք հույսը դրել ենք Աստծո վրա, բայց աշխատում ենք մենք անել։ Սիրելիներ, մենք Աստծո գործին խանգարենք, եթե մենք ենք անում, թողնենք Աստծուն, Աստված ավելի լավ կանի։ Մենք մարդ ենք և սխալական ենք, մեր մեջ մեզանով ոչ մի բան չենք կարողանել, առանց Քրիստոսի ոչ մի բան չենք կարողանել։ Առաջի Պետրոս 1:22, ձեր անձերը մաքրեցեք հոգիի միջոցով, ճշմարտությանը հնազանդվելով։ Եթե մեր անձերը, այստեղ հիշեցնում է, ձեր անձերը մաքրեցեք հոգիի միջոցով, դա նշանակում է, ճշմարտությունը պիտի կառավարի մեր անձը, ոչ թե մենք,
Եթե որևից է մեկը ինքն է ուզում կառուցել իրեն ներքնաշխարհ աստված պաշտությամբ, դրանք շուտով ճակ են տալու, փլուզվելու են։ Բայց եթե աստված կառուցի, մենք թողնենք աստծուն, ամեն ինչ կարևորությունը կլինի աստծո կողմից, եւ նա նպատակին կկառուցի եւ կհասցնի մեզի երկնային Երուսաղեմ։ Երկրորդ Կորինթացի 3:17, որովհետև ուր Տիրոջ հոգին կա, հոն ազատություն կա։ Այսինքն, երբ որ մենք հասնում ենք Աստծուն, Տիրոջ հոգին ազատում է մեզի, մենք արդեն իսկ մեր անձի տերը չենք։ Ոչ էլ, մենք կարող ենք ինչ որ բան անել։ Մենք անզոր ենք, սիրելիներ, մենք հասկանանք յուրաքանչյուրս, որ մենք անզոր մարդ ենք։ Մեղքի կապվածությունից ազատագրվել տեղի է ունենում միայն երկու կարևոր, ես ասեմ, կետեր կան, որոնք որ Աստծո խոսքը ընդունելությունից հետո համաձայնվենք պետք է միայն։ Աստծո խոսքը, երբ որ ընդունում ենք, պետք է համաձայնվենք, պետք է հասնվենք Աստծուն։ Երկրորդ, Սաղմոս 107:19-20. Տիրոջը կաղագեն իրենց նեղությունների մեջ ու կփրկես անունք իրենց տարապանքից, իր խոսքը կղրգե և կբժշկես անունք և իրենց նեղություններից կազատես անունք։ Սիրելիներ, մարդը կաղագե Աստծուն, և Տերը կլսե մարդուն, կփրկե մարդուն, իրեն կործանումից կփրկե։ Ինչպես է փրկում, իրեն խոսքն է ուղարկում և բժշկում է մարդկանց սիրտը և իրենց կործանումից ազատում է, ամեն, Տիրոջը սիրելիներ։ Եվ երրորդ կետ, Հակոբոս 1:6-7, այս երրորդ կետը զգուշացման համար է։ Կարևորը երկուսն էր, բայց եսի զգուշացման համար ասում եմ, Հակոբոս առաջի գլուխ 6:9 խոսքերը։ Միայն թե հավատքով թող խնդրե մարդ և չկասկածե։ Որովհետև այն, որ կասկածամիտ է, ծովու հողմակոցյալ ալիքին կնմանվի։ Այն մարդը թող չկարծե, թե Տիրոջ մե բանը պիտի ստանա։ Կասկածամիտ մարդը անհաստատ է իրեն բոլոր գործերի մեջ։ Այսինքն, եթե իմ մեջ կասկած կա, ես կասկածում եմ, ես աղոտում եմ, բայց ասում եմ, ոչ էլ կլինի, կամ արժանիք չունեմ, կամ ինչ եմ արել, որ Աստված իմ ձայնս լսի։ Սիրելիներ, Աստված ձերի է անում այդ ամենը, դու արժանիք, մենք ոչ մեկս է արժանիք չունենք։ Եթե մենք բոլորս է հասնենք սրբության, այդ սրբության հասնողները Աստված, մենք որևիցե մեկս արժանիք չունենք։ Արժանիկը Քրիստոսից է գալիս մեզի, իրեն Այնո կնված ժողովուրդ որպես։ Տիրոջը սիրելիներ, սա կարևոր է, որ մենք հասկանանք։ Վերլուծենք այս կարևոր երկու կետերը, որ ես ասացի. Աստծո խոսքի համաձայնվելուն և ընդունելուն, մարդը իր ներսին դատարկություն է զգում, զգում է, որ ինքը դատարկ է, ոչնչություն է իրեն դատարկությունը, տարապում է իրեն դատարկությունից, անորոշ վիճակի մեջ ինքը անորոշության պատճառով նա ունում է դեպրեսիայի մեջ, անհանգստություն է իրեն մոտ։ Ուրեմն, Եզեկիել Մարգարյան 36:31 խոսք, ձեր գեշ ճանապարհներեն ու չար գործերեն պիտի հիշեք, և ձեր անօրինությունների համար դուք ձեր անձերին պիտի զզվիք, ձեր ճանապարհները ամջեցեք ու
Շփոթվեք, ով Իսրայելի տուն։ Գիտեք ինչ են գալիս դեպրեսիան, ինչից է գալիս։ Երբ որ իմ ճանապարհներս բացասական են, ես կարծես թե Աստծուն ընդունել եմ, բայց խարխապում եմ խավարի մեջ։ Դեպրեսիաները ինձ սկսում են տանջել, ես որպես հավատացյալ մտատանջում եմ, քունս է չի տանում, ես անհանգստության մեջ եմ։ Աստված ասում է ձեր չար ճանապարհների պիտի հիշեք, ես ձեզի պիտի հիշեցնեմ, դրանք են տառապանք տալողը, ձեր անօրինությունների համար, ձեր անձերին պիտի զզվիք, ես եղել է ժամանակ, որ զզվել եմ իմ անձից և հիմա էլ եմ զզվում, որովհետև ադամական մեղքը, որ մենք ժառանգել ենք, ես ամեն ժամանակ աղոթում եմ Աստծուն, ասում եմ Տեր, աղաչում եմ ինձի ինձանից ազատագրե։ Ես զզվում եմ իմ անձեն, իմ եսից, իմ հպարտությունից, իմ կամակորությունից, իմ հանդգնությունից, Տեր ողորմենձի, ես ինչ տառապանքի մեջ եմ, Աստված ասում է, բդի գա Աստծո խոսքը, բդի գա հանդիմանե ձեզի, դուք ձեզանից պիտի զզվիք։ Սա կարևոր բան է, սիրելներ, որպեսզի մենք զզվենք մեկ մեզնից։ Եթե մարդը արդեն իր զզվանք է ապրում իրեն անձի համար, դա դրականի է բերում, որպեսզի մենք Աստծուն մոտենանք։ Մարդուն ես իրին գալիս է հուսադություն, սկսում է ապրած կյանքի դատարկաբանությունը և սկսում է տիրել և ճնշել մարդուն, սիրելներ։ Հոբիտ 15:24 Վիշտն ու տառապանքը զանիկա կվախեցնեն, ինչպես թակավորը պատրաստվում է պատերազմի, թակավորը, որ պատրաստվում է պատերազմի, գիտեք, ոչ թե հիմիկվա թակավորները, դուք տեսել եք կինոներում, որ թակավորները զորքի առաջից են գնում, իրամուտք չունեն ետևից գնային, որպեսզի բոլոր զինվորները համարձակություն ունենային գնալու թակավորի ետևից։ Դրա համար է սարսափում էր թակավորը, որովհետև չգիտեր դեմացին է ինչպես է զինված, արդյոք դիմացինի հրամանատարի ուժը ավելի չէ, քան թե իր ուժը։ Մենք այդպես սիրելներ, վիշտ ու տառապանքը մեզի կվախեցնեն, այսինքն մեր ներքնաշխարհի ոչ պատրաստական վիճակն է վախեցնում մեզի, որպեսզի մենք ավելի Աստծուն դիմենք տիրոջ երեսը փնտրելու համար, փառ տիրոջը, սիրելներ։ Այդիս պատճառով մարդը դիմում է Աստծո օգնությանը, ասում է Տեր, ես ի՞նչ խղճալի վիճակի մեջ եմ ապրում, ողորմի ինձի, որպեսզի ես խղճալի վիճակից դուրս գամ։ Եթե որ մարդը տիրոջ ողորմությունը խնդրում է Տեր, ողորմի ինձի իմ վիճակիս համար, սիրելներ, Մատթեոս Ավետարան 5:3 խոսն է կատարվում, Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Սիրելներ, այսինքն ես իմ ներսը զգում եմ դատարկություն, իմ ունեցած ես դատարկ եմ համարում, ես արդեն հրաժարվել եմ իմ եսից, խնդրում եմ Տեր, իմ դատարկությունը լեցրու քո Աստվածային իմաստությունով և խոսքով։ Սիրելներ, այդպիսի հրաշքը յուրականչուրից մեզ պետք է կատարվի, որ մենք մեր անձերի զզվենք, միայն հույսը փրկության ճշմարիտ աստվածպաշտության մեջ ապրելն է։ Դրա համար, սիրելներ, Աստված յուրականչուրից ասում է, երկրորդ կետը, Հովանու 8:31-32, եթե դուք իմ խոսքիս մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտները կլինեք, ճշմարտությունը պիտի գիտնաք և ճշմարտությունը ձեզ պիտի ազատե։ Եվ այստեղից սկսում է արդեն մեր ներսի ազատագրումը։ Ամեն։ Յուրականչուր հոգևոր այսպես պիտի ազատագրվի, սիրելներ։ Սա դժվար ճանապարհ չէ, մենք պետք է ուղղակի հասնվենք, մենք պետք է մեր աներուց հրաժարվենք, թողեք, մի արեք որևիցե բան, միայն հասնվեք Աստծուն,
Yemirjek bolur marmini tangutunler harapurok bolur canabanere. Togasvas parabolvi sirenler. Astokos kireis nergayatunme. Stevza gorzo mer mech. Bajishkume. Bolur gorzerit, bolur matkerit. Kadrume mezi. Ազատագրում է մեր ներսնաշխարը եւ հաստատում է եւ պահպանում յուրականչուրիս թող Տերը փառավորվի եւ որ Աստծո խոսքը ներտապանձում է մեր մեջ ինչպես Եբրայեցի 4:12-ում Աստծո խոսքը կենտանի է զորեղ է եւ ամեն եկսարի սուրիս կդրուկ է որ տապանձում է մեր միտքը մեր շունչը Մեր ոսկորներ եւ ծուծը քննում է մարդկանց խորհուրդները։ Պիտի թափանցի սիրելիներ։ Պիտի աստծո հոգին կառավարի մեր ներքնաշխարը, որպեսզի մեզ տանի դեպի Քրիստոսին հասցնելու։ Ուրեմն Երկրորդ Պետրոս 3:5 Երկինք առաջունե կար Ջուրը երկրից խիստ սահմանափակված էր Աստծո խոսքով Եվ Աստված տվել էր խոսքով որպեսզի ծովը իրեն ակունքից դուրս չգա Անտար լսում է ջուրերի ծովի մեջ, օվկիանոսների մեջ լսվում են եւ Աստծո հրամանով դուրս չեն գալիս։ Եթե դուրս կանգը ողող են։ Պատկերացեք Աստծո խոսքը ինչ զորություն ունի սիրելիներ։ Որ հսկում է բոլոր ծովի օվկիանոսի սահմանները, դա Աստծո խոսքն է, եթե ջուրերի վրա է այդպիսի ազդեցություն ունենում։ Որքան առավել մեր անձի վրա, որ մենք Աստծո պատկերով ստեղծված ենք, Փարտիրոջ սիրելիներ։ Խնդրեք Աստծո անունը։ Դե դրանով է մեր հավատքը ավելանալու։ Արագատ 8:29 Ծովերին կանոն դրա, որպեսզի իր հրամանեն դուրս չգան։ Հիշում եք, որ Քրիստոսը Ուրեմն աշակերտները ասում էր ծովի հանդիկոմը մի պա գլուխը դրեց եւ փոտորիկը բարձրանալով ջուր լսում էր նավի մեջ եւ ինքան էր փոտորիկը սաստիկ որ աշակերտները վախեցած էին աշակերտների հավատքը արդեն կործանված էր արտնացեցին վարդապետ կկործանվին գերինա է եւ Քրիստոսը երբ որ ելավ եւ կանգնեց ձեր ծովու վրա ձերքը մեկնեց եւ ասաց հանդարտվիր եւ ջուրերը հանդարտվեցին աշակերտները զարմացան նրանք գիտեն որ դա Քրիստոսն է Աստծո որդին է բայց նրանց մեջ նորից հարց առաջացավ սա ով է որ ծովերը հողմերն են նրանք հնազանդվին Ցույց տվեց Աստված, թեպետ դուք կամակոր եւ խոտորյալ եք, նայեք գոնե սովորեք, որ փոտորիկ եւ ծովերը ալիքները անգամ ինձի հնազանդվում են, դուք էլ սովորեք ծովից եւ ալիքներից եւ փոտորիկից, որ հնազանդվեք ինձի ճշմարտապես։ Սիրելիներ, բնությունը հնազանդվում է Աստծուն։ Ես մեկ օրինակ բերեմ։ Քրիստոս երբ որ հոգին ավանդեց 6-ից մինչև 9 խավար էր երկրի վրա ցերեկվա ադենը թանձր խավար իջավ երկրաշարժ եղավ մատիկ հասկացան որ իրոք դա Աստծո որդին է փառավորվի Աստծո անունը Սիրելիներ, եթե ինչի համար է փոտորիկը, ինչի համար է թանձր խավարը, որ շրջակա ժողովուրդը զարմանան, որ օրը ցերեկով հնարավոր է,
որ թանձր խավար լինել, երկրաշարժ լինել։ Նրանք զարմացան եւ ասացին՝ «Հիրավի, որ սա Աստծո որդի է, ամեն»։ Տիրելներ Աստված շատ նշաններով, հրաշներով է ցույց տալիս, որ ժողովրդի ուշադրությունը կենտրոնանա իրեն խոսքին, եւ իրեն խոսքին կենտրոնանալով նա աճի հավատքի մեջ, զորանա հավատքի մեջ, թող Տերը փառաբորվի։ Համարը զգուշացիր չլա, որ չլա, որ մերժես, որ քեզի խոսի, վասնզի անոնք, որ երկրի վրասո պատգամավորները մերժեցին, մերժելով չազատվեցան, որ ճապ ավելի, եթե երկինքի խոսող են, մենք երես դարձնենք, որ կան առավել։ Ուստի ձայն մը ադեն երգի, այն ձայնը, որ ադեն մը երգիրը շարժեց, հիմա էլ խոստացել է նորեն պիտի շարժեմ։ Ոչ թե միայն երգիրը, երգինքը, նաև երգիրն էլ, որպեսզի շարժվող բաները շարժվեն և անշարժ բաները հաստատուն մնան։ Ուստի անշարժ թակավորություն առած ամուր բռնենք այն շնորհքը և Աստծուն պաշտենք հաջելի ձևով, ագնացությամբ և բարեպաշտությամբ։ Մյուս թարգմանության մեջ ասում է՝ «Ահով և դողով»։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Աստված զորացնե մեր հավատքը, աղոտք երեք ձեզի համար յուրականչուր դե, սիրելիներ, որպեսզի Աստծո խոսքի արժեքը հասկանանք, Աստծո խոսքի դուռը բացվի, Աստծո իմաստությունը տա Սուրբ Օգու ձեռքով, յուրականչուրիս մեջ աջելու, զորանալու, քաջալերվելու, ինչ է զգուշությունը։ Սաղմոս 16:8 գրված է. «Ամեն ադեն Տերը իմ առջևս դրի, իմ աջ ու ձախ կողմն է, որպեսզի ես չսասանեմ, չտարուբերվեմ»։ Սիրելիներ, մենք պետք է ազնվենք Աստծուն, որ մեր միտն ու էությունը կառավարի ինքը, դնել կնշանակե հավատքով վստահությամբ ապրել Աստծո հետ։ Եսայի մարգարության 30:21-ում է գրված. «Եթե աջ կամ ձախ կողմ խոտորվելու լինես»։ Եվ կարող է պատահել, որ մենք թերանանք էլ։ «Քո ետևի ձայնը պետք է լսես»։ «Ուղիղ քայլի ասիկա է ճամպան»։ Անոր մեջ քալ է։ Աստված նաև հավատարիմ է, որ մեզի ուղղություն ցուցաբերե, կարող է մենք թերանանք էլ, վրիպենք էլ, սիրելիներ։ Աստված մեզի ասում է, «Եթե անգամ գլորվելու է լինես, ես քեզի խոս կասեմ հետևից, որ սա է ճանապարհը, դրա մեջ քայլ է, աջ կամ ձախ մի գլորվիլ»։ Ինչ հրաշալի Աստված ունենք, փառավորենք նրա անունը։ Հրաշալի Տեր է, զորած Աստվածը, որ մեզի կյանք է տալիս, և այդ կյանքը իր որդու մեջ է։ Ով որ որդուն ընտունած է, կյանք ունի, ով որ որդուն ընտունած չէ, կյանք չունի, սիրելիներ։ Հովանու 10-րդ գլուխ 14 և 27 խոսքերը. «Ես եմ բարի հովիվը, որին կյանքս իմ ոշխարներիս համար կդնեմ, ես կճանճնամ իմ ոշխարներս, և իմ ոշխարներես ես կճանճսվիմ»։ Աստված ասում է, ես կճանճնամ իմ միններս, իմ ոշխարներս իմ ձայնս կլսեն, և իմ հետևից կուկան, որովհետև ես էլ կճանճնամ իմ միններիս»։ Ինչ հրաշալի է խոսքերը, սիրելիներ, ուրախացնում է մեզի։ Բայց կան նաև անավատներ կամ կասկածամիտներ, որը 20-րդ խոսքում է գրված. «Բայց դուք չեք հավատար, որովհետև իմ ոշխարները չեք»։ Ինչ եք կարծում, եթե որևիցե մեկին
Քրիստոսը խոսք ասի Հովանու 10:26-20. Բայց դուք իմ ոշխարները չեք։ Սիրելն է, դրա մեջ թանձր խավար կա, կորստյան թանձր խավար։ Որպեսզի մենք կորստյան թանձր խավարից ազատագրվենք, մեր հովապետի ձայնը պիտի լսենք։ Եվ նրա հետևից պիտի գնանք։ Եվ նրան հետևից գնացողը դուրսը պիտի չմնա։ Մատթեոս ավետարան 17:16. Ով անմիտ և խոտորյալ ազգ, մինչև երբ ձեզի հետ պիտի լինեմ, մինչև երբ ձեզի պիտի հանդուրժեմ, համբերեմ։ Սիրելիներ, դա վերաբերում են հոգիներին, որոնք որ իրենց սիրտը խստացնում են, ինչպես գրված է Առաքած 29:1-ում. Եթե այսօր նա ձայնը կլսեք, շատ անգամ հանդիմանված մարդը, որ միշտ լսում է Աստծո խոսքը, բայց փակում է իրեն միտքը, մի օր պիտի ինի, պիտի կոտրվի իրեն պարանոցը, բժշկություն պիտի չգտնե։ Սիրելիներ, մենք հետ չենք երտավ, որ կորցվենք, մենք կհավատանք, որ պիտի փրկվենք, ամեն, դա է մեր հույսը։ Բայց չընդունողներին ասում է Մատթեոս 23:38-39 խոսքը։ Մատթեոս 23:38-39 խոսքը։ Ահա ձեր տունը ձեզի ավերակ պիտի մնա։ Ահա ձեզի կսեմ, դե ազգի հետքը պիտի չտեսնեք զիս, մինչև տեսնեք և ասեք օրհնյալ է այն, որ տիրոջ անունով գուկա։ Բայց ինչ օգուտ է ժամանակ, որ ասենք։ Սիրելիներ, հիմա է Քրիստոսին ընդունելու ժամանակ, հիմա է փրկության օրը։ Դրա համար, որպեսզի մենք խուսափենք այդ բոլոր ոչ ցանկալի խոսքերից, որոնք պիտի ասե անավատների համար, Եպեսացի 4:20-ից սիրելիներ, մինչև 5-րդ գլուխն էլ հետը, մինչև 18 խոսք, յուրականչուր դեք կարտակես, որոշ համարներ եմ կարտալու։ Բայց դուք այնպես սորվեցաք Քրիստոս, են թեև անով լսեցիք անկես սորվեցաք, որ ճշմարտությունը իր մեջ է, որպեսզի ձեր վրա են հանեք այն հին առաջվա վարմունքը ունեցող մարդը, որ խապեպած ցանկություններով ապականված է, և ձեր մտքի և հոգով նորոգվեցեք։ Սրտությունը մեկտի դրեք, ամեն մեկդ խոսեցեք ճշմարտությամբ ձեր ընկերին հետ, որովհետև դուք իրարու անդամներ եք։ Եթե բարգանակ մեխմի կործեք, բարգությունը ձեր վրա թող մար չմնի, սատանային տեղի միտակ։ Ամեն դառնություն, բարգություն, սրտմտություն աղավակ ձեզանից վերցրի, և իր չարություններով մեկտեղ իրարու հետ քաղցր եղեք, գտած, ողորմած, ինչպես Քրիստոս ներեց ձեզի, փառք Տիրոջը սիրելիներ։ Աստծո նման որ եղեք, սիրելի զավակների պես, ինչպես նա մեզ սիրեց և իր անձը անուշահոտ և զոպ ադարակ հրավ Աստծոն, փառավորվի նրա անունը սիրելիներ։ Քանզի գիտենք, թե ամեն գող ագա կրապաշտ Աստծո Քրիստոսի թակավորության մեջ բաժին չունեն։ Ուստի անոնց հաղորդ միլա, քանզի թեև ադենմը դուք այդպես եք, բայց հիմա դուք լույսո որդիներ եք։ Աստծո խոսքը մեզ ազատեց,
Քննեքտե ինչ է Տիրոջ կանքը եւ կծորտ մի լինեք խավարի անպդուղ գործերին, հապա զանոնք հանդիմանեք։ Ուրեմն 14 խոսքից այսօր համար արթնացիր, որ դու քնած ես եւ կաղնի մերերներից եւ Քրիստոսը քեզ լույս բերտա։ Նայեցեք զգուշությամբ քայլեք, ոչ թե անմիտների նման, ապա իմաստունների պես ժամանակը ծախու արեք։ Այսօր համար անմիտ մի լինեք, հապա իմացեք ինչ է Տիրոջ կամքը։ Սիրելիներ, յուրաքանչյուր հավատացյալի բանավոր պաշտոնը պետք է լինի Աստծո խոսքով մշակվել եւ դաստիարակվելը։ Մենք ուրիշ ելք չունենք, ուրիշ ճանապարհ չունենք, ուրիշ ճանապարհ նպատակ չունենք։ Վասնզի ձեզի կսեմ թե ասկետո ինձի պիչ տեսնեք, մինչև որ տեսնեք ինձի գալուց, եւ ասեք օրդնյալ է այն, որ Տիրոջ անունով գուկա, որպեսի սիրելիներ մենք չար զավակների չնմանվենք։ Այս Փիլիպեցիների 4:7-ը, 7-ից, երբ որ մենք կարդում ենք մինչև 10-րդ խոսքերը ներառյալ, ասում է. Աստծո խաղաղությունը, որ ձեր ամեն մտքի վեր է, Քրիստոսով ձեր սրտերի մտքերը պետք է պահպանե, պետք է պահպանե։ Վերջապես եղբայրներ, ինչ որ ճշմարտությունով է, ինչ որ պարկեշտությունով, ինչ որ արտարությունով, ինչ որ մաքրությունով, ինչ որ սիրով, ինչ բարի համբավներ, ինչ արագինություններ կան, ինչ գովություններ կան, սրա մասին մտածեք։ Ինչ որ սորվեցակ արիք, լսեցիք եւ տեսակին վրա զայն արեք եւ խաղության Աստվածը ձեզի հետ պիտի լա։ Սիրելիներ, Փիլիպեցիների թուղթը 4:7-ից, երբ որ կարդում ենք, դա լինի մեր ամեն օրվա ընթերցանությունը, ամեն օր, որպեսզի մենք սրանից սովորենք, այսինքն ինչպես էր Քրիստոսը, եւ մենք վերլուծենք մեզի Քրիստոսի կատարած աշխատանքին, մենք դրանից ինչ որ նշուններ ունենք, եթե չունենք, պիտի անհանգստանանք։ Եթե չունենք, պետք է ունենանք, սիրելիներ, որտեղ գրված է ձեզանից ամեն մեկը նույն միտքը ունենա, նույն ձևով դաստիարակվի, նույն ձևով պատրաստվի։ Եթե մենք չունենք այս պատրաստականությունը, Քրիստոսը մեզի համար գալուստը, իրեն գալուստը մեզի համար օգուտ չի բերի, սիրելիներ։ Մենք գուլանք, ողբանք, տարապինք, բայց ոչ մի օգուտ չենք ունենա։ Հիմա է ժամանակը մեզի ընդունելության։ Հոգևոր կյանքը պայքար եւ զգուշացում է, սիրելիներ։ Պատերազմում մասնակցելու եւ Քրիստոսով հաղթելու, փառավորվի Աստծո անունը։ Եպեսացի 6:12, ձեր պատերազմը այրունի եւ մարմնի հետ չէ, ձեր պատերազմը, շատ հավատացյալներ պատերազմում են իրեն սրտի մտքի անգամ ցայտուն ձևով են ասում, չեն կարողանում տիրապետել իրենց։ Եվ Հակոբոսն ասում է, որ լեզուն սրտի ավելցածից է խոսում, մարդը ինքան արդեն իսկ շիկացած է նրա ներսը, նա չի կարողանում ինքնա տիրապետել, նա սկսում է արտահայտվել եւ եղբայրների մեջը, քույրերի մեջը սկսում է կռիվ գծել։ Սիրելիներ, սա վտանգավոր քայլ է, սատանայի կամքը նույնն է, որ եղբայրը եղբոր դեմ անի, քույրն է քրոջ դեմ անի, իրարու թշնամիներ լինեն։ Հապա իշխանությունների դեմ է մեր պատերազմը, պետությունների հետ է
Այս աշխարհի իշխաններու երկնավորների մեջ չար ոգիների մի է մեր պատերազմը։ Անոր դեմ կեցեք հավատքով հաստատված։ Ուրիշ սիրելիներ, մեզի ոչ մի բան չի օգնի։ Հավատքով հաստատված կատարյալ ամենասուրբ հավատք ունենալ, ձգտել դրան հասնելու սիրելիներ։ Առաջի Պետրոս 5:9-ը. Անոր դեմ կեցեք հավատքով հաստատված, եթե մենք հավատքով հաստատված չենք, սատանայի հնարներին դեմ դնել չենք կարող։ Չենք կարող, չունենք հնարավորություն։ Եգրոտ Կորնտացի 10-րդ գլուխ 4-7 խոսքերը. Մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, հապա Աստուծո մեզ զորություն առած ամրոցներ քանդելու, Աստուծո գիտության դեմ հպարտացած բոլոր բաները քանդելու և հնազանդեցնելու և գերի ենելու Քրիստոսին։ Մենք ամրոցներ կքանդենք, այդ քանդելը ոչ թե մենք ենք քանդողը, ապա Աստծո խոսքը մեր մեջ է, որ մեր մեջ սկսում է աճել, մենք ոչնչանում ենք, մեր ինքնությունը ոչնչանում է, Աստծո խոսքն է բարձրանում մեր մեջ։ Քանի դեռ մենք ենք բարձրացած, Աստծո խոսքը բացակայում է մեր կյանքից, բայց որ մենք ոչնչանում ենք, Աստծո խոսքն է սկսում բարձրանալ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, հիմա ինչ են եք ուզում բարձրանալ ձեր մեջ, ձեր միտն ու էությունը, թե Աստծո խոսքը։ Խոնարհվեք Աստծո առաջ։ Այդ կրիվները, պատերազմները, սիրելիներ, ինչպես Հակոբոսը ասում է, սիրելիներ, դրանից են, որովհետև մենք չունենք, խնդրում ենք, չենք առնում, չարաչար ենք խնդրում, չար ձևով ենք խնդրում։ Դրա համար սիրելիներ, Ժողովող 9:18-ում գրված է. Իմաստությունը պատերազմական զենքերեն աղեկ է։ Հիմա այդ զենքը օգտագործել ինչպես պետք է օգտագործենք։ Իմաստությունը, ինչպես է գալիս իմաստությունը։ Իմաստությունը գալիս, երբ որ դու խնդրում ես, փնտրում ես իմաստությունը։ Ես հիմա Հակոբոսի թղթիսկը կարդամ, սիրելիներ, որ գրված է Հակոբոս 4:7. Ուստի Աստծուն նազանդվեք, սատանային հակառակ կեցեք, և անիկա ձեր մեջ պետք է փախչի։ Սրբեցեք ձեր անձերը, մեղավորներ, մաքրեցեք ձեր մտքերը, երկմիտներ, տառապանք քաշեք, սուկ կերեք, ձեր ծիծաղը սուկի դառնա, ձեր ուրախություն տրտմության տիրոջ առաջ խոնարհեցեք, որպեսզի նա ձեզի բարձրացնե։ Միայն այդ ճանապարհով է, սիրելիներ, մարդը սկսում աճել։ Եթե այդ ճանապարհը չկա, մարդը չի աճում, չի կարող աճել, սիրելիներ։ Հիմա մենք անդրադառնալու ենք, սիրելիներ, որպես մենք Աստծո քաջ զինվորները, այսինքն եթե Աստծո խոսքն է կառավարում մեզի, մենք մեր ինքնությունից հրաժարված ենք, մենք կոչվում ենք քաջ զինվորներ, այսինքն մեր քաջությունը Քրիստոսի խոսքն է։ Երկրորդ Տիմոթեոս 2:4. Զինվորը այս կյանքի գործնեությամբ չի զբաղվի, որպեսզի զորավորին հաջո լինի։ Նորից եմ կրկնում, զինվորը, մենք Աստծո զինվորն ենք, այս կյանքի գործնեությամբ չի զբաղվի։ Գիտեք ինչ է գործնեությունը? Մարմնի ցանկությունները, աշխի ցանկությունները, այս աշխարհի ամբարտավանությունը։ Այսինքն ինչի մեջ որ քուսիրդ կապված է, զինվորը պիտի, Աստծո զինվորը դանանով պիտի չզբաղվի։ Ինչպես շարունակության մեջ է ասում,
Մրցորդ մը պսակ չի ստանա, եթե օրենքի համաձայն չմրցի, չի ստանա այդ մրցանակը, օրենքը դա Աստծո խոսքն է իրեններ, Աստծո խոսքի համապատասխան չմրցի. Եղրորդ Կորինթացի 2:14-15 Գոհություն Աստծուն, որ մեզի միշտ հաղթություն կուտա, Քրիստոսի զինք ճանճնալու հոդը մեզ մով ամեն տեղ հայտնի կենե, մենք Քրիստոսի հոդն ենք, անուշ հոդն ենք, թե կորսվածների մեջ, թե փրկվածների մեջ, թե խավար աշխարի մեջ, թե հոգևորության մեջ, մենք պետք է լինենք Քրիստոսի անուշ հոդը, մեր վրայից հավատացյալի հոդ է գալիս, թե անավադի պղծություն, թե մեր վրայից շնորհալի խոսքեր են մեր բերանից դուրս գալիս, թե անբարդավան արդարություններ, մեր ներքնաշխարը ինչպեսի կառույց ունի, մենք արդակնապես զարդարում ենք մեզի հոգևորապես, բայց ներսևանք մերելի ոսկորներով լի է, թե ներսն էլ է կառուցված, սիրելներ, պետք է համապատասխանի, մեր հայացք ուղենք կենտանի Աստծոն, ծառայենք Աստծոն իրեն կամքի համաձայն, սիրելներ, որպեսզի մենք լինենք առաքյալի նման, առաքյալներ, որ ծառայում էր որպես քաջ զինվոր Աստծոն, նա համարձակությամբ ասում էր և գրում էր մեզի խրատ լինելու համար յուրականչուրիս, որը գրված է Փիլիպեցիս 1:20-ում, Քրիստոս իմ մարմնից մեջ պետք է փառավորվի, փառավորեմ, կամ իմ մեռնելովս, թե ապրելովս, որովհետև ինձի համար Քրիստոսը կյանք է, ինձի համար իմ մեռնելը օգուտ է, բայց ապրելս Քրիստոս է, ամեն. Պողոս առաքյալը Գաղատացի 2:20-ում անդրադառնում է, Քրիստոսի հետ խաչ է ելա, կենտանի եմ ոչ թե ես, հապա Քրիստոսն է կենտանի իմ մեջ, որ ես ապրում եմ, Աստծո որդու հավատքով եմ ապրում, որ զիս սիրեց և իր անձը ինձի համար մատնեց անուշահոտ պատարագ զո ըլլալու Աստծոն, որ շարունակում է Եպեսացից 5-րդ գլուխ 2-րդ խոսք։ Սիրելներ, մենք յուրականչուրս է պետք է ապրենք, ինչպես առաքյալն է պատվիրում յուրականչուրիս, որտեղ ինքն է նույն մարդն էր, մեզի նման նույն մարդն էր։ Կորինթացիների մեջ ասում է 11 առաջի խոսքում, ինձի նմանվեք ինչպես ես Քրիստոսին, այսինքն նա նմանվել էր, չէ, Քրիստոսին, և յուրականչուրս է պետք է օրինակ վերցնենք առաքյալից, թող Տերը փառավորվի։ Սիրելներ, մեր հույսը չկտրենք Քրիստոսից, մենք ապրենք Քրիստոսով, և մեր կյանքը հասնենք Աստծոն, մեռնենք թե ապրենք, իրեն սեպականությունը լինենք, մեր կյանքը, սիրելներ, մենք կառուցենք Քրիստոսի հետ, երկրի վրա կյանքը, սիրելներ, անիմաստ է ապրելը, առանց Քրիստոսի ես արևն է, թվետ տված է մեզի համար բնությունն էլ, ամեն ինչը ինչ որ տրված է, դրանք բոլորը դատարկություն են առանց Քրիստոսի, ապրես ֆիզիկապես, տեսնես այդ ամենը, մեռնես, գնաց և դրանից էլ զրկվես և կյանքից էլ զրկվես, ինչի նման կլինի, մեր ապրելը երկրի վրա, մենք ապրում ենք Քրիստոսի կամքով, Քրիստոսի ուզածի նման պետք է ապրենք, ես ինձի եմ ասում և ձեզի եմ ասում, աղաչում եմ ձեզի, սիրելի քույրեր, եղբայրներ ջան, ձեր անձը ընծայեք, ես է ձեզ հետ մեկտեղ, որպես Քրիստոսին կենտանի զո, դա լինի մեր բանավոր պաշտոնը, և չկերբարանվենք այս աշխարի կերբարանքով, հապա մեր մտքի նորոգությունով նորոգվենք, և քննենք, թե ինչն է Աստծո կամքը, փառավորվի մեր Աստծո անունը, և միշտ մեծարենք, պաշտենք, երկրպագենք, նրան լինի փառք, մեծություն, երկրպագություն,
Այսօր է միշտ Հավիտյանը Սավիտենի